կատարել եւ անընդհատ կրկնում են։ Պարոն Միրզոյան, գիտեմ, որ անդրադարձել եք նաեւ այս հարցին հանձնաժողովի նիստում, բայց անկեղծ պետք է լինեմ ու հիշենք մի շրջան, երբ մեր Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ն ինքն էր կարևորում հենց երաշխավորի թեման բանակցային փուլում։ Ես կխնդրեմ ձեր մեկնաբանությունը այս հարցով։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, համեցեք մեծարգո պարոն նախարար։ Շնորհակալ եմ։ Իսկապես Տիկին Մինասյան, հարգելի գործընկերներ, ինչ որ այս վերջին օրերին մեր ընդդիմադիր խմբակները երաշխավորացավ են կպել։ Հիմա որ մի քիչ փորձենք հիշենք, շատ վաղ անցյալի մասին չեմ խոսում, դրանից երևի 2 շաբաթ առաջ եւ այդպես մի 2, 3, 4 տարի շարունակ ընդհանրապես խաղաղությունը չէին ընդունում, չէ՞։ Հիմա էլ ունեն նարատիվներ, այդ թվում եւ Ղարաբաղ հետ բերելու եւ այլնի մասին, որոնք ուղղակի հակասում են խաղաղությանը, բայց հիմա նոր բան են սկսել ասել, դա նրբերանգ ա մտել, այս վերջին օրերին նոր բան են մտածել, խաղաղություն, բայց երաշխավորով, երաշխավորված։ Դե եւ վարչապետն էլ քիչ առաջ դրան էր անդրադառնում եւ այս օրերին ընդհանրապես եւ դրանից առաջ էլ մենք հնարավորություն ենք ունեցել ասելու, որ երաշխավորներ առհասարակ եկեք խոստովանենք, հարգելի գործընկերներ, հետապնդում են իրենց շահը։ Սառը հաշվարկների աշխարհում միջազգային հարաբերություններում ոչ մեկի սիրուն աչքերի համար չի գնում, երաշխավորություն չի անում եւ նաեւ իր զինվորների արյունը չի թափում, իր ծախսերը չի անում եւ այլն, հա։ Սա մեկ, երկրորդը, մենք գիտենք տասնյակներով երաշխավորված, ստորագրված եւ մի երաշխավորի կողմից չէ, երաշխավորի խմբի կողմից երաշխավորված եւ կնքված խաղաղություններ, որոնք հետո խախտվել են շատ հեշտությամբ, ընդ որում հետաքրքրաբար խախտվել են երբեմն երաշխավորների կողմից, ինչը իր հերթին նորից ապացուցում է, որ երաշխավորները այդտեղ սիրուն աչքերի համար չի որ գնում են, այլ հետապնդում են իրենց սեփական շահերը։ Այնպես որ իրականում ԱԳՆ-ն խոսել է երաշխիքների եւ երաշխավորների մասին եւ խոսել է ինչ կոնտեքստով խաղաղությունը ամրացնելու, ամուր խաղաղություն ունենալու նպատակով։ Եվ ահա կյանքը բերել է նրան, որ մենք այսօր այդ խաղաղությունը ունենք, այդ խաղաղությունը նույնիսկ արդեն տարածաշրջանային մեծ, ուրեմն փոթորիկների մեջ եւ պայթյունների մեջ, եթե թույլ կտակ ասել, առիթ ունեցել է ապացուցելու իր կենսունակությունը եւ կայունությունը եւ ես վստահ եմ, որ ապագայում եւս կշարունակի այդպեսին լինել, ապագայում եւս կապացուցի իր կենսունակությունը, բայց այդ խաղաղության ամրությունը պայմանավորված է ինչով, եկեք հարց տանք, եթե չկան երաշխավորներ, պայմանավորված է հետեւյալով, իմ խորին համոզմամբ խաղաղություն ոչ միայն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, պայմանական աշխարհի ցանկացած երկու երկրների միջեւ խաղաղությունը կարա լինի այնքան ժամանակ, քանի դեռ խաղաղությունը շահավետ է երկու կողմերին էլ, երկու պետությունների համար էլ։ Հետևաբար մեր նպատակն է ստեղծել այնպիսի փոխշահավետ, ուրեմն փոխկապակցվածությունների, փոխլրացումների, փոխօգնությունների, համագործակցության, հանդուրժողականության համակարգ, մեխանիզմ մթնոլորտ, որտեղ եւ Հայաստանի համար, եւ Ադրբեջանի համար շահավետ լինի առհավետ պահպանել միմյանց միջև խաղաղությունը։ Ես նաև առաջանցնելով ասեմ, առողջություն այդքան էլ ճիշտ, պարոն նախագահ, ուրեմն առաջանցնելով ասեմ նաև, որ մենք արդեն կարծես թե տեսնում ենք այդ մեխանիզմների ստեղծումը դրանք եւ քաղաքասարակությունների միջև երկխոսությունն է դրանք եւ ուրեմն տարանցիկությունն է եւ երկկողմ առևտուրն է, այնպես որ նորից ամփոփելով այդ երաշխավորացավը, այդ էլ իր այրտին հիմա որ արձագանքենք կասեմ, էլի, ամփոփելով խաղաղության ամրությունը ոչ թե երաշխավորներով է, այլ փոխշահավետությամբ եւ երաշխավոր ունենալու ցանկությունը մի այլ ուրեմն մղման, մի այլ ցանկության դրսևորումը, որի մասին արդեն չչարաշահեմ ձեր համբերությունը արձագանքից հետո կասեմ։ Եթե կա։ Այստեղ հարցն է անում, որ մենք ժամանակին ինքներս պնդելով դրանում այդ թեզը արտեսել ենք արձագանքները եւ հանրային արձագանքները նաեւ Ադրբեջանի կողմից, որ Ադրբեջանը հրաժարվում էր բանակցությունների փուլ մտնել երրորդ կողմի միջնորդությամբ։
Եվ այս մասով շատ կարևոր է նշել, որ ընդդիմությունը առաջարկում է հետ գալ, մեկ քայլ հետ գնալ, երկու քայլ հետ գնալ, ելի նույն վիճակին, երբ կոնֆլիկտը սառած չէր, կոնֆլիկտը արկա էր եւ մենք բոլորս անդադ փորձում ենք լուծումներ գտնել, իսկ խաղաղության պայմանագրի, նախաստորագրված պայմանագրի եւ խաղաղության թեմայով ընդհանրապես իրենց հեգնանքը եւ թերահավատությունը կանում է նրանում, որ նրանք այլընտրանքային առաջարկ չեն ներկայացնում։ Այստեղ շատ կարևոր է այս երաշխավորների թեման ի հայտ է եկել այդ այլընտրանքային առաջարկի բացակայությունից ինձ թվում է։ Կուզեմ նաեւ այս այլընտրանքային առաջարկը, որը կարող է լինել ընդդիմության կողմից, լսել ձեզնից պատասխան։ Քիչ տարօրինակ է, որ ես պետքա հնչեցնեմ ընդդիմության կողմից հնարավոր այլընտրանքային առաջարկը, թող մի քիչ չարչարվեն իրանք մտածեն ինչ այլընտրանք պետքա առաջարկեն, կարծում եմ փորձել են եւ չի ստացվել, չկա այդ այլընտրանքը Տիկին Մինասյան։ Ես քիչ առաջ ասեցի, ուրեմն ասում էին խաղաղություն պետք չի, այս խաղաղությունը պետք չի, մենք պետքա այս հետ բերենք, այն հետ բերենք, այս անենք, այն անենք, հետո տեսան այս ուրեմն մոտեցման սնանկությունը եւ հիմա ասում են հա խաղաղություն, բայց արժանապատիվ, հա խաղաղություն, բայց երաշխավորով, հայ ես նենց կուզեի, ախր դե չեն գալ, ինչ անեմ, ես էլ շատ առիթ չեմ ունենում իրենց այդ բանավիճելու։ Մի հատ ասենք, լավ, համաձայն ենք, տենց, մի հատ կարակ բացեք ձեր պատկերացրած խաղաղությունը կետերով, ո՞նց է ալնում։ Վստահ եմ, չեն կարա երկու կետ էլ ասեն, մի կետ չեն կարա ասեն։ Ասելու են նույն խաղաղությունը, ինչ որ մենք նկատում ենք, որ ասում են բան, Ղարաբաղցիների վերադարձ, որ ասում ես, խնդիր չկա, եկեք մի հատ հասկանանք, մի հատ բացեք, կարող է մենք էլ ենք համաձայնվում, ինչ նկատենք, ինչ պայմաններով։ Արդյոք Ղարաբաղցիների վերադարձ, այնց ոնց որ նախկինում էիք ասում, անկախ պետության պահանջով, թե Ղարաբաղցիների վերադարձ որտեղ որ չգիտեմ դպրոցներում հայերենա լինելու թե չէ, կարող է պարզվի, որ սկսեն բացել, կարող է պարզվի, որ իրանց պատկերացրած Ղարաբաղցիների բնակությունը Ղարաբաղում նշաձողը տասնապատիկ ավելի ցածր է, քան այն, որ մենք էինք ասում, որ մի քիչ նշաձողը իջացնենք, կարող է հնարավոր է լուծումներ գտնել։ Կարող է պարզվի, որ իրանք ոչ միայն մինչև մեզ 30 տարի շարունակել, այլ այսօր էլ են շարունակում խաբել ու մոլորացնել մարդկանց վերադառնալով ուղղակի կարճ ամփոփեմ նորից այդ երաշխավորի պատմությանը Ժորժ ջան, այստեղ բանն է ուղիղ ասում եմ, տենց զանազան բաներ մի փնտրեք, ոչ թե թող մեր փորձագիտական դաշտը չարչարվի, ստե մի պատճառ կա իրանց կողմից երաշխավոր ասելով, ոչ ավելի ամուր խաղաղություն են ուզում, ոչ չգիտեմ, ավելի ապահով ապագա, ստե սաղ սուտ է, մի բան են ուզում, կոնկրետ X երկիրը ինչ որ մի այլ հավելյալ լծակներով շարունակի ավելացնի